Հրազդանի ջրառատ թաղամասում հարսանիք էր, սակայն ոչ սովորական։ Մանվել և Գրետա Պողոսյանները նշում էին իրենց ոսկե հարսանիքը։ Ինչպես 50 տարի առաջ, այսօր էլ Մանվել Պողոսյանը իր հարսի հետևից Սևան էր գնացել նույն բարեկամների ու ընկերների հետ, նույն հուզմունքով ու սրտի թրթիռով։ Իսկ Գրետա տատիկը 50 տարի անց փեսային սպասում էր արդեն գիտակցված ու մեկ այլ սիրով։ Այսօր ավելի լավ եմ զգում ձի, այն ժամանակ չի իմանում, ինչ պետք է լինի կյանքը։ Հիմա արդեն պատկերացնում եմ, ցավը տանեմ, որ ամեն ինչով ապահովված եմ, թորներով, ծորներով, երեխեքով, ամեն ինչով։ Հարսի շորն ու կոշիկները ընտրել էր հարսը, իսկ իր ճամպրուկը, ինչպես և 50 տարի առաջ իր ձեռքով դրել էր տիկին Գրետայի մայրը։ Հիշողություններն ու հույզերը խառնվել էին իրար։ Մանվել Պողոսյանն այսօր առավել քան երբեք համոզված էր, չի սխալվել իր կողակցի ընտրության հարցում։ Նույն կնոջ հետ 50 տարի ապրել ենք, համերաշ ունեցել ենք լավ երեխաներ։ Այս անգամ արդեն իրենց 50-ամյա միությունը Մանվել և Գրետա Պողոսյանները հաստատեցին եկեղեցում, իրենց հաստատուն սիրո վկան դարձնելով զավակներին, թոռներին և ծոռներին։